Կամաց-կամաց, հենց կացալով մեր թոշակն էլ ա մոտենում։ Կենսաթոշակային տարիքում, այսինքն երբ մենք դառնանք 63 տարեկան, ունենանք բավարար կենսամակարդակ։ Եթե ինձ վստահեին մարդիկ մեկ ու քանի միլիարդ դոլար, կա շուրջ 517 միլիարդ դրամ գումար։ Կար դեմեմ շարժումը, որը շատ դեմ էր ես ամեն ինչին։ Եկամտաբերությունը պատմական առավելագույն մակարդակում է գտնվում։ Please tell me that I can't, that I won't, that I fail, that I'll never make it out, yeah. Please tell me all the bad, never good, fill my head full of every single doubt, yeah. Okay, այժմ մենք անենք test drive Jet Tour X90 Plus-ի վրա head, ինքը շատ մոտիկ մարդ մեքենա է, գնացինք, պատրաստ եք? Դե ինչ կարելի ասել Jet Tour X90 Plus-ի մասին, մեքենան գեղեցիկա, հզորակ, շումա շատ հարդ, ունի օթորակիչ սենսորային կառավարում, այսինքն ես մատով հպվելով կամ բմբմբմ էսկոմ տանեմ, ու ինքը տանում է դեպի պանորամա, նաստրոյկի, DVR եւ այլն, ունի բոլոր հնարավոր հեռակառավարման եղանակները, բեռնախցիկը կարելի է բացել նաեւ ոտո, մի հպումով ու արևը ընկնումա վրա։ Իսկ եթե անձրևը գալիս, միանգամից կարաս հախվերջանը միացնես, դու կարծում ես այդ անձրևնա իրականում այդ Jet Tour-ի X90-ի պլուսնա։ Ինչքան հասկանում նաև աթորները փոխվում են նաև քո ներքևից։ Ներաշխարհդ ոտքի մեկ հպումով մենք շարժվեցինք։ Մարգատը շատ լավ արձագանքեց, քշումը շատ հարդ, ղեկը հաճելի է, ղեկը շատ հաճելի ղեկա։ Էս կաշի է, լսես։ Կաշի զնակալի։ Եվ սառնարանի իմիտացիա, այսինքն սխում ենք բում, այստեղ բացում է այս մասը, եւ ընդեղից հանում ենք սոռը ջուր կամ սոռը գազավորված ըմպելի ձեր ճաշակով։ Բարև ձեզ, եթերում լուրջ կասնե, շնորհակալություն, որ մեզ դիտում եք YouTube-ում, լայքում եք, բաժանորդագրվում եք, եթե դա չեք արել, անպայման արեք։ Մենք նաև հասանելի ենք բոլոր մեծ պոդկաստային հարթակներում, Apple-ից միջև Yandex, այսօր մեր հյուրն է Հրայր Ասլանյանը, Ամունդի Ագբա Asset Management-ի տնօրենի տեղակալ եւ ֆոնդերի կառավարիչ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այսօր մենք խոսելու ենք թոշակի մասին, որովհետեւ գալիս է, կամաց-կամաց, հենց կացալով մեր թոշակն էլ ա մոտենում, ու միանգամից ուզում եմ իմանամ, որքան գումար եք դուք կառավարում մեր թոշակներից։ Նախ շնորհակալություն հրավերի համար, շատ հաճելի է այստեղ գտնվելը։ Այս պահի դրությամբ Ամունդի Ագբայի կողմից կառավարվող 3 ֆոնդերում կա շուրջ 517 միլիարդ դրամ գումար։ Մի հատ մարս ենք, էլի, մի հատ միլիարդ։ Մարդիկ վերցրեն կալկուլատորները, վերապոխեն 590 դոլարի փոխեն, որ հասկանան ինչա։ Այսինքն ինչ որ պահին դա մի միլիարդ դոլար էր, բայց հետո դա 1.3 միլիարդ դոլար, եթե դոլարով արտահայտենք, 1.4-ին է մոտենում։ Հա, բավականին հետաքրքիր աճենք ունեցել, եւ ավելի հետաքրքիր է, որ դրա 21% կամ 107 միլիարդը դա ձևավորվել է կառավարման արդյունքում, այնտեղ եկամուտն է, որը պատկանում է մեր մասնակիցներին, այնքան աշխատակիցներին, որոնք պետք է հանդիսանան ապագա կենսաթոշակառուներ։ Մի հատ եկեք հետ գնանք ու 10 տարեկանին ոնց կբացատրենք, ոնց է աշխատում այ կենսաթոշակային համակարգը, որովհետև այդ բողոքների բան ժամանակ շատերը տենց խորացան թեմայի մեջ, հիմա սենց ոնց որ դրա մասին շատ չի խոսում, որովհետև ոնց որ թե լավ է ամեն ինչ, մի հատ բացատրեք ինչ է լինում մեր թոշակի հետ։ Շատ լավ, գաղափարը հետևյալն է, որ մենք մեր համախառն եկամտի որոշակի մաս պետք է երիտասարդ տարիքում, այսինքն այն տարիքում, երբ մենք աշխատում ենք, կուտակենք, որպեսի կենսաթոշակային տարիքում, այսինքն երբ մենք դառնանք 63 տարեկան, ունենանք բավարար կենսամակարդակ կենսաթոշակային տարիքում։ Այն գումարը, որ մենք կուտակում ենք այսօր, իսկ այսօր մենք կուտակում ենք մեր համախառն եկամտի 5%-ի չափով, պետությունը դա եվս 5%-ով ավելացնում է, եւ այդ 10%-ը գալիս է կենսաթոշակային ֆոնդեր, որի արդյունքում դրանք կառավարվում են ներդրելով հնշանակում կառավարել։ Սա նշանակում է, որ այդ միջոցները, երբ որ հայտնվում են ֆոնդում, ֆոնդի կառավարիչը որոշում է, թե որ ակտիվներում դրանք պետք է ներդրում կատարել, որ մասը Հայաստանում պետք է ներդնել, պարտատոմսերում, ավաններում, բաժնետոմսերում,
որ մասը պետք է Հայաստանից դուրս ներդրում կատարել, իսկ Հայաստանից դուրս կոնկրետ որտեղ, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Եվրոպա, Ասիա, այսինքն զարգացած երկրներ, զարգացող երկրներ, որ ընկերություններում, ինչ արժույթով, ինչքան, որ աշխարհամասերում, այսինքն ինքը բավականին դրսի ներդրումները, որ այս պահին 517 միլիարդի 65%-ն է կազմում, կներեք 35%-ն է կազմում, այսինքն բավականին լավ դիվերսիֆիկացված է, այսինքն սփռված է ամբողջ աշխարհով, տարբեր ընկերություններում, տարբեր երկրներում եւ տարբեր ֆինանսական գործիքներում։ Okay, տեսականորեն հնարավոր է, որ վերցնենք այդ բոլոր մեր վճարումները եւ այդ փողով առնենք Apple-ի բաժնետոմսեր, այնպես մի միլիարդից ավելի բաժնետոմսեր առնենք ու այնպես նստենք միջով ինքը աճում է դե Apple-ը, իրանց մոտ ամիշ նորմալ է։ Ինչ չի որ տենց հիմա։ Որտեղ տենց առաջնայիններից է, էլ Apple-ը տենց առաջամարտիկներից է, գործերը լավ են։ Ինչ առաջարկվա բոլոր ծվերը մի զամբյուղի մեջ։ Մի քանի տրիլիոն դոլարի ինչ որ բան ունեն, բյուջե ունեն շատ երկրներից ավել, ու ոնց որ լավ է գնում, բայց երևի ռիսկերել կան, եւ այդ գայթակղությունը McDonald's-ը մի 100 տարում մինուս չի գնացել, անդադ առաջա գնում։ Եկեք McDonald's-ի մոտ տենց կառաջան, եթե ինձ վստահեին մարդիկ մեկ ու քանի միլիարդ դոլար, ես կամ McDonald's կառնեի, կամ Apple կառնեի, կամ այնպես խառը։ Բա դուք ինչ եք անում։ Միգուցե դա կլիներ ճիշտ որոշում, բայց միգուցե դա կլիներ սխալ որոշում, այսինքն այստեղ ռիսկը բավականին մեծ է։ Ճիշտ է, կարող է Apple-ը որոշակի ժամանակահատված լավ եկամտաբերություն ունենալ, լավ ցուցանիշներ դրսևորի, բայց չի բացառվում, որ ինչ-որ ժամանակահատվածներ մենք կարող ենք տեսնել որոշակի անկում եւ ամբողջ ներդրում, ամբողջ միջոցները դնել մեր ընկերության մեջ։ Դա կառավարման տեսանկյունից ճիշտ որոշում չի լինի, պետք է ռիսկերը ճիշտ կառավարել, իսկ Apple-ում մենք ունենք, իհարկե ունենք։ Հա՞։ Այո, Apple-ում ունենք։ Պաստեն ես Apple-ի բաժնետեր եմ, դուք նա թոշակը տապալում։ Ոչ միայն Apple-ի, այդ մեծ անունների, որ մենք բոլորս լսում ենք, անուղակի բաժնետեր ենք հանդիսանում բոլոր այդ ընկերությունների։ Իսկ հիմա այս շատ արագ փոփոխվող աշխարհում, որտեղ ամեն ինչ դինամիկ, օրինակ, միջև կովիդը այդ ամեն ինչը տենց թվում էր, հա, դե պետք է տենց շարունակեն խզարել, մեկ է տենց շուկան ձևափոխվեց։ Ոնց է նավարկում ու ոնց է ռիսկերը կառավարում։ Կովիդի ժամանակ շատ հետաքրքիր դեպք նշեցիք, շուկաների ամենակտրուկ ֆինանսական շուկաների մասին եմ խոսում, ամենակտրուկ անկումը տեղի ունեցավ, բայց հետաքրքիր էր, որ դրան հաջորդեց նաև ամենաարագ վերականգնումը ֆինանսական շուկաների։ Նման ցնցումներ, նման շոկեր միշտ կարող են տեղի ունենալ։ Կովիդը, որը անկանխատեսելի էր, կարող են այլ շոկեր եւս ի հայտ գալ, որոնք հնարավոր չի կանխատեսել, բայց հնարավոր է ռիսկերը նվազագույնի հասցնել նույն այդ դիվերսիֆիկացիայի միջոցով, այնքան ներդումներ կատարելով տարբեր աշխարհամասերում, տարբեր գործիքներում, որոնք հաճախ իրար հակակշռում են, այսինքն մեկի գնի աճը հաճախ կարող է բերել մյուսի գնի նվազման եւ բալանսավորել մեր ներդումները, սա առանցքային նշանակություն ունի ֆոնդերի կառավարման գործում։ Ինչ սա այն է, ինչ մենք անում ենք յուրաքանչյուր օր, գնահատելով տարբեր իրադարձությունների հայտ գալու հավանականությունը, տարբեր ռիսկեր, այսօր եւս ունենք բավականաչափ ռիսկեր աշխարհաքաղաքական, միջին արևելք, ռուս-ուկրաինական հակամարտություն, Չինաստան ԱՄՆ հարաբերություններ, այս պայմաններում մեր գործը ճիշտ դիվերսիֆիկացնելն է, ընտրել ճիշտ երկրներ, ճիշտ գործիքներ, ճիշտ աշխարհամասեր, որպեսզի կարողանանք ռիսկը նվազագույնի հարցնել։ Հաճախ այդ ռիսկերից հնարավոր չի խուսափել, վնասներ հնարավոր է ֆոնդերը ունենան, ինչպես 22 թվականին որոշակի անկում ունեցանք, բայց ճիշտ կառավարման արդյունքում, այսինքն ճիշտ պահին կողմնորոշվելով այդ իջած գների պայմաններում ներդումները ավելացնելու դեպքում հնարավոր է մենք ունենանք այդ որոշակի անկում, ասեցիք, ես հիշեցի, որ Facebook-ում երևի 22-ն էր, այնպես մի երկու ամիս իրար վրա մարդիկ դնում էին, որ օ՜, մինուս է գնացել, ինչ որ ինչ եղավ դրանից հետո, ասում եք, որ ընդհանուր առմամբ դա այդքան աճել է, բայց մարդկանց ռեակցիան միշտ դրականի վրա չի, այլ բացասականի վրա։ Մարդիկ ավելի շատ արձագանքում են բացասական նորության վրա եւ իրենց վարքագիծն էլ համապատասխան ձևով դրսեւորվում է, այսինքն այն ֆիզիկական անձինք, որոնք ներդրում ունեն այս կամ այն բաժնետոմսերում, ինչա նշանակում դրսևորվում է վարկագծում, գնում են միանգամից վաճառում են այդ արժեթղթերը։ Իսկ եթե պրոֆեսիոնալ ներդրող է, միգուցե պետք չի վաճառել ամենացածր կետում, միգուցե պետք է ընդհակառակը առնել, սա այն էր, ինչ մենք արեցինք 2022 թվականին, այնքան լիքը ակտիվներ, որ մենք իհարկե եւ այսօր տեսնում ենք, որ եկամտաբերությունը պատմական առավելագույն մակարդակում է գտնվում,
Փայի հաշվարկումների արժեքները պատմական առավելագույնի վրա են, նաև ի շնորհիվ այդ ճիշտ որոշման, որ մենք ճիշտ կողնորոշվեցինք 22 թվականին եւ ճիշտ ներդումներ կատարեցինք։ Okay, ես ինձ թվում է կհնչեցնեմ շատ մարդկանց չհնչեցված հարցը, որը իրանց մեջ կա, բայց իրենք էլ չեն գիտակցում, որ այդ հարցը իրենց մոտ կա։ Որովհետև ենթադրաբար, երբ մենք սկսում ենք հասնում ենք այն տարիքի, որ պետք է վճարումներ անենք սոցիալական թոշակի համար, այնտեղ 3 փաթեթ կա, ուղղություն, ֆորմատ։ Կոնսերվատիվ, զգույշ, հա, կամ ասենք ասենք, միջին ու ռիսկային։ Ես շատ եմ ուզում հասկանալ, ինչով են տարբերվում, ու այդ ռիսկայինը ինքը տենց ոնց է շատ էմոցիոնալ է իմ մեջ։ Ես պատկերացնեմ ռիսկայինը, օքեյ, մեկին տալիս ենք այդ սահ փողը, ասում ես, ես օքեյ, ես ռիսկային տղա եմ, իմ փողը վերցրու, դար սկաչկեքի վրա, մի հատ ընտրի 9-րդ ձին, դիսալի եմ ձեր, այո, խորովածը ասած բարվում ենք սիգարետը։ Հա, ես ռիսկային եմ։ Որն է այդ ռիսկայինի ոչ ռիսկային տարբերությունը, համ եկա մետ եկա մտաբերության իմաստով, ու ռիսկայինության, այսինքն այդտեղ կարող է ոչ մի բան չստանաս վերջում, եթե դնում ես ես գնամ ռիսկայինով, որն է այնտեղի սցենարները հնարավոր։ Կարևոր հարց եք տալիս, այս ամենատարածված հարցերից է, որ հաճախ ստանում ենք 3 ֆոնտ ենք կառավարում, ռիսկայինության աստիճանից ցածր, միջին, ինչպես ճիշտ նշեցիք, եւ բարձր ռիսկային։ Հիմա ռիսկայինությունը ո՞նց է որոշում այդ 3-ի մեջ։ Որոշումը թե այդ ֆոնդի միջոցներից, որ մասնադրված բաժնետոմսերի մեջ, քանի որ բաժնետոմսերը դիտեն փլեղենի մեջ, փլեղենի մեջ ավելի տատանողական են, վոլատիլ են, վոլատիլիտի, այո, դեռ մի քիչ բարերը գիտեմ, ավելի վոլատայլ են, տուրբուլենտ են, ավելի վոլատայլ են, այս դեպքում իրանց գների բարձրանալու ու իջնելու հավանականությունը շատ ավելի մեծ է, բայց մյուս գործում է նաև, թե այդ ընկերությունը օրինակ սննկացավ բաժնետեր ամենավերջում աստանում իր միջոցները, սա եւս ռիսկայինությունը որոշող գործոն է, ամենառիսկային ֆոնդի դեպքում, որը հավասարակշռված ֆոնդն է, այդտեղ ֆոնդի միջոցների միջև 50%-ը կարող է ներդրվել նման գործիքներում, այսինքն բաժնետոմսերում։ Այստեղ խոսում ենք եւ հայկական բաժնետոմսերի եւ արտասահմանյան բաժնետոմսերի։ Մենք արդեն ունենք հայկական բաժնետոմսը մեր պորտֆելում, Team Telecom-ի թողարկած։ Ահա։ Երկրորդ միջին ռիսկային ֆոնդի դեպքում, որը ամենամեծն է, ընդհանուր 3-ի մեջ 97%։ Հայերը միջին են գնում ընդհանուր արդյունքը։ Ավտոմատը երևի միջին։ Ավտոմատը միջինն է, այսինքն այն անձինք, ովքեր չեն ընտրել, ավտոմատ գնում են միջին ֆոնդ։ Դու էլի։ Հա, դեռ։ Այստեղ 25%-ն է։ Բայց ես օրինակ ուզում եմ մի քիչ ռիսկ անել, այս Միքայել։ Ես էլ ուզում։ Սա Apple-ի վրա։ Հա, ուրեմն ես պետք է միջինից գնալ, հա, կոնսերվատիվից գնալ հավասարակշռված ֆոնդ։ Այդտեղ 25%-ն է առավելագույնը, որ կարող է ներդրվել բաժնետոմսերում, եւ ունենք կայուն եկամտային, որը բացառապես պարտքային գործիքներ են, այսինքն ունենք պարտատոմսեր, ավանդներ, ժամկետային ավանդներ, սպահանջ, ինչ որ դրամական շուկայի գործիքներ, իրանք բնականաբար ավելի քիչ տատանողական են, եւ մասնակիցը մեր բանկերում կներեք, թե արտասահմանյան մեր հայաստանյան բանկերում ունենք ժամկետային ավանդներ, հա, ընդհանուր միջոցների շուրջ 15%-ի չափով, 517 միլիարդի, եւ մասնակիցը պետք է ընտրի 3-ից 1-ը, բնականաբար ակնկալելով, որ եթե ինքը ընտրում է ռիսկային ֆոնդը, այնքան որի մեջ ավելի շատ բաժնետոմսեր կան, Apple-ը ձեր ասած, ինքը պետք է ակնկալի, որ պետք է ունենա ավելի բարձր կենսաթոշակ 63 տարեկանում։ Ինքը ճիշտ է տատանողական, բայց քանի որ մենք ունենք երկարաժամկետ մեր արժևում 10-15-20 տարի, ինքը մեզ թույլ է տալիս այդ տատանողականություններից, ոնց որ մարսել ֆոնդ այդ տատանողականությունները եւ ապահովել ավելի բարձր եկամուտ, ինչեւ տեղի ունեցել մեր դեպքում։ Այսինքն վերջի 10 տարիների եկամտաբերությունները, որ նայենք, հավասարակշռված ֆոնդը, որը ամենառիսկայինն է, ինքը ունի ամենաբարձր եկամտաբերությունը 3-ի մեջ։ Միջինը միջին, ցածր ռիսկայինը ավելի ցածր։ Ես լսել եմ, որ Եվրոպայում լճացած վիճակը ընդհանուր առմամբ, ունդեղ չարժի ներդրումներ անել, այդ ուղղակի ինսայդերական ինֆո եմ ասում, քան Եվրոպանին եք, այնիս տեղերը մի քիչ կարող եք բացել, հասկանանք մեր օրձերության բրիքս երկրները, որը որտեղ են, Ասիա ասեցիք, Ասիայում ինչ տիպի ընկերություններ, թե պարտատոմսեր, թե ուր, Վիետնամ ունենք ներդրումներ։ Ունենք, բայց ուղղակի չենք ներդրում կատարել, օրինակ զարգացող երկրներում մենք ներդրում ենք կատարում ֆոնդի միջոցով,
որը իր հերթին ներդրում է կատարում Չինաստան, այս ասիական տարբեր երկրներ, Լատինական Ամերիկա, այնքան այն քաղաքականությունը, որ այդ ընկերությունը որդեգրել է, այդ ֆոնդերի կառավարիչը, օրինակ Ամունձենը ունի նման ֆոնդեր, ֆրանսիական Ամունձին, BlackRock ունի նման ֆոնդեր, մենք ներդրում ենք կատարում եւ մեկի մոտ եւ մյուսի մոտ, որոնք ունեն այդ ռազմավարությունը, այնքան եթե մենք գտնում ենք, որ emerging market, զարգացող երկրները պետք է լավ դրսևորվեն, իրանց շուկաները պետք է վերականգնվեն, մենք այդ ֆոնդի միջոցով լայն exposure ենք ունենում, այնքան ներդրում ենք կատարում տարբեր տարբեր աշխարհամասերում, ու հիմա մենք այդ փուլում ենք, եթե որ զարգացող երկրների կշիռը աստիճանաբար մեծացնում ենք, քանի որ գտնում ենք, որ Չինաստան, ԱՄՆ-ը, եթե մի քիչ ավելի մանրամասների մեջ գնամ, այս լարվածության պայմաններում տեղի է ունենում այսպես կոչված nearshoring կամ friendshoring, երբ որ ամերիկյան ընկերությունները մոտենում են ամերիկայի տարածքով ավելի մոտ երկրների կամ ավելի բարեկամական երկրների, հիմա այդ տենդենսն է, որ մենք տեսնում ենք, սա նշանակում է Մեքսիկա, սա նշանակում է Հնդկաստան, սա նշանակում է Ինդոնեզիա, այնքան այդ շուկաներն են, որ մենք տեսնում ենք, որ սկսում են ավելի լավ եկամտաբերություն ցույց տալ ֆինանսական շուկաների տեսանկյունից։ Ինքը սա անընդհատ գործընթաց է, մեր գործը ամեն օր հետևել ինչա կատարվում, մենք ստանում ենք բնականաբար վերլուծություններ մեր ամունձից, թե որ աշխարհամասում պետք է ներդրում ավելացնել, որուն նվազեցնել, որ տեսակի ներդրումներին պետք է առավելություն տալ, եւ սա արդյունքում բնականաբար մեր ներդրումները դինամիկ կերպով ճշգրտվում են, թե գործիքների, թե աշխարհամասերի, թե արժույթների առումով։ Եթե հետ գնանք մի 10 տարի, երբ էս ամեն ինչը տենց նոր էր, ես հիշում եմ կար դեմեմ շարժումը, որը շատ դեմ էր էս ամեն ինչին, ավելի հերատես մարդիկ, օրինակ ես ու Սերգեյը, փորձեցինք հասկանալ իրականում, որտեվ այդտեղ էմոցիոնալ մասով, մանավանդ ում տեսնում էիր դեմ խոսացողների մեջ, ուզում էիր ոնց որ իրանց հետ լինել, բայց հենց բացատրեցին այլ ընտրանքը, որն է, որը չկա այն հին սովետական թոշակի մեխանիզմների ըստեյության, մենք հասկացանք, որ դե հա էլի ցիվիլ քաղաքակիրթ աշխարհի ընդրաստ տարբերակն է, նույնիսկ կենտրոնական բանկի հետ համագործակցեցին, կարեցին հոլովակներ, իրազեկող բան, բայց այն ժամանակ իսկական էլ շատ բաներ են սվիններով ցենց շատ ընդունվեց, բայց մի քանի նույնիսկ մի տարի անց ոնց որ թե բոլորը լրիվ հանդարտվեցին այդ մտքի հետ, ու հիմա ինձ թվում է 99%-ին ու հարցնես, դե հա էլի, բայց այլ ընտրանք էլ որն էր, բայց այնց է պետք ալներ, ոնց եք դուք տեսնում հանրային ընկալումը, ոնց փոխվեց, հիմա ոնց են տրամադրված մարդիկ։ Այս սկզբից շատ դժվար էր 14 թվականին, հա, եւ ամբողջ նեգատիվի պայմաններում աշխատելը, մեր գրասենյակը հանրապետության հրապարակի մոտ է, եւ հաճախորդ փաթորերը ընկերության լոգոյով տենց շապիկներով են գալիս աշխատանքի, եւ այդտեղ ցույցեր են տեղի ունենում, միշտ տենց բա որ գնանք սխալ տեղ հայտնվենք, կարա տպեն, ինչ պետք է լինի, բայց դե միգուցե բնական էր մարդկանց ռեակցիան, որովհետեւ անծանոթ մի բան, գումար են հատկացնում 30-40 տարվա համար, կառավարող ընկերություններին էլ ծանոթ չէին, եթե տատիկները բանանային նույն տարիքով մեծ մարդիկ, ես կհասկանայի, բայց ամենաառաջադեմ թեք ոլորտի երիտասարդությունն էր, որը որ պետք է որ ներդրումային ֆոնդերին ինքնստինքյան արդեն ծանոթ լներ ավագին։ Հա, զուտ այդ անծանոթ լինելը, դե քանի որ ծանոթ չի, մարդիկ վախով են մոտենում, ու բնականաբար էս երկար ժամկետը, պլյուս եթե տեխնոլոգիական ոլորտի մասին խոսենք, այդտեղ նաև աշխատավարձների հարց կար, որովհետև ոլորտի աշխատավարձները բարձրներից է համարվում մեր տնտեսության մեջ, եւ այն ժամանակ սահմանափակում չկար, այսինքն իրանք իրենց աշխատավարձի 10% ամբողջությամբ պետք է հատկացնեին, եւ ես ամենի հարագումարը բերեց այդ ցույցերին, բողոքներին, որ մենք 14 թվականին տեսանք, բայց մենք անմիջապես դրանից հետո սկսեցինք իրազեկման արշավներ, մենք այցելում ենք տարբեր ընկերություններ, աշխատանքային խումբ ենք ձևավորվել կենտրոնական բանկի դեպոզիտարի եւ մյուս կառավարչի ներկայացուցիչների մասնակցությամբ, եւ գնում ենք եւ որոշեցինք հենց IT ընկերություններից միգուցե պետք է սկսենք, ու գնում ենք այնտեղ, բավականին տենց մարտահրավերները շատ էին, նույնիսկ դուրնային շրխկացնում մեր ուրա չէին լսում, բայց վերջում ինքը սովորաբար 2-3 ժամ տևում էր տենց ակտիվ քննարկումը, վերջում ուրաս բայց լավ բաներ խիչ ու չէի ասում, այդպես դուրս էին գալիս լսարանից, բայց դա այնա, որ անընդհատ պետքա
այս իրազեկում անենք, անդա այն բացնա, որ պետք է հիմա ինչ որ տես ստաբիլացած վիճակա, թե մեկ ու մեջ ինչ որ լարվածություններ զգում եք այս թեմայով։ Լարվածություններ մասնակիցների առումով վերջի այդ sense burn արձագանքը եղավ 22 թվականի արձանագրած այդ բացասական արդյունքներից։ Մենք 4 երամսյակից 3-ը բացասականներ, առաջին երկրորդ երամսյակներում օրական 50-60 զանգ էինք ստանում միայն, նաև այցելում էին մեր գրասենյակ։ Բայց մենք խնդիր ունենք, խնդիր ենք դրել մեր բոլոր թիմակիցների առաջ, որ միչև մասնակիցը չհասկանա որտեղից է մինուս եկել եւ ինչ հնարավորություններ կան, որ սա ժամանակավոր է, ինչպես նախկինում ունեցել ենք եւս մի քանի շոկեր, մենք այդ մարդուն այսպես ասած բաց չենք թողելու եւ այդպես էլ եղավ։ Երրորդ երամիսյակը, որ էլի մինուս էր, օրեկան երևի 1-2 զանգ էինք ստանում արդեն, էական նվազել էր, սա խոսում է նաեւ այդ իրազեկման կարեւորության մասին։ Դե չորրորդից արդեն դրական ու այդպես շարունակվեց, դե դրականի ժամանակ սովորաբար չեն հիշում, հա, բայց կարեւորը նաեւ իրազեկում անընդհատ պետք է անել։ Եվ հիմա մենք նոր աշխատակից ենք ընդունել, որի հաստիկը հենց իրազեկման մասնագետ է, ում գործը լինելու է այցելել տարբեր ընկերություններ, մեր գրասենյակում ընդունել տարբեր ուսանողների, տարբեր ընկերության աշխատակիցների, որպեսզի բացատրել, թե ինչպես է ներդրվում, ինչպես է կառավարվում համակարգը, ինչպես է աշխատում։ Եվ որևէ դեպք չեմ կարող հիշել, երբ որ մենք 2 ժամ իրազեկելուց հետո սովորաբար ասում են, դե մի ժամ ժամանակ ունենք, բայց այնքան հարցեր են սկսում տալ, դա 2 եւ ավելա տևում, մարդիկ դժգոհ դուրս գան եւ արձագանքը միշտ, եթե այսպես լավ բաներ քիչ էիք շուտ ասում, այդ ամենատարածված բանն է, որ վերջում լսում ենք։ Այդ վերջը երբ է լինելու, այսինքն առաջին թոշակառուն, որը ձեր համակարգով կանցնի թոշակի, որ թվականից։ 2037 թվականից սկսած, այսինքն 1974 թվականի ծնվածները, որ 14-ին միացել են, իրենք կդառնան 63 տարեկան եւ կսկսեն ստանալ կուտակային կենսաթոշակային համակարգից իրենց առաջին կենսաթոշակները։ Այդ դրամասինը եւ կվայել են իրենց ծերությունը։ Վստահ եմ դա է այդ երկար տևող հանդիպումներից անում, հնարավոր է օրինակ այդ սաղ փողը միանգամից վերցնել ու օգտագործել, թե ոնց է լինելու, ամեն ամիս են ստանում, ինչ կարա անի մարդ այդ փողի հետ 63 տարեկանում, երբ որ արդեն դե ոնց որ իրանն է, չէ՞։ Այդտեղ 3 տարբերակ կա, բայց այն դեֆոլտով տարբերակը, լրելի այն տարբերակ, որ մեծամասամբ մարդիկ պետք է գնան, դա անուիցիետն է, երբ որ անձի միջոցները փոխանցվում է ապահովագրական ընկերությանը, այն ընկերությանը, որը կյանքի ապահովագրություն եւ անուիցիետամատություն այսօր Հայաստանում չունենք, բայց ակնկալում ենք, որ միջև դա ակտիվները բավականին կմեծանան եւ շուկա մուտքը գործեն մեծ ընկերություններ, եւ իրանք ծմա պարտավորվում են տվել անձին, ելնելով տվյալ անձի կուտակած միջոցներից, այսինքն տվյալ անձ պլյուս պետություն պլյուս եկամուտ, այդ ամբողջը տվյալ անձինն է, դրանից ելնելով որոշվելու է իր կենսաթոշակի չափը, եւ ապահովարական ընկերությունները պարտավորվում են ծմա վճարել տվյալ անձին կենսաթոշակով։ Եվ այնտեղ որոշակի չափ թողածա, եթե միջին չափից ավել մի քիչ շատ ունես կուտակած, այդ ավել մասը թողումա մասնակցի հայեցողությանը, մասնակից այդ ավել մասը կարող է կանխիկ վերցնել, գնա օրինակ այլ ծախս հոգա, հիպոտեկ, թորան համար հիպոտեկի կանխավճար անի, կամ թողի ծրագրային վճարակոչվում, կառավարիչը շարունակի կառավարել այդ մասը, հնարավոր է այդպես էլ, այնքան այդ ավել մասը թողել կառավարիչի մոտ, այն հույսը, որ ամեն հաջորդ կենսաթոշակ, ամեն հաջորդ ամսվա կենսաթոշակ պետք է ավելի բարձր լինի, քանի որ կառավարվումա ներդրվումա տարբեր գործիքների մեջ, այնքան ունենք այս 3 օպցիան 63 տարեկան։ Okay, երբ ես հարցը շատ եք ստացել, եթե մարդ չի աշխատել, ինքը ինչ պլան B-ա, թե ինքը բան չի ստանում։ Ինքը ստանում է պետական կենսաթոշակ, իդեպ մենք էլ ենք ստանալու, այսինքն կենսաթոշակային համակարգի մասնակիցները բացի կուտակային կենսաթոշակից ստանում ենք նաև հիմնական կենսաթոշակը պլյուս, այսինքն ինքը բավականին հետաքրքիր թիվ է ստացվում, նպատակը նաեա, որ անձի կենսաթոշակը կազմի իր աշխատավարձի առնվազն 40%-ը 20 տարվա կուտակելու դեպքում, իսկ եթե ավելի երկար են կուտակում, այս ցուցանիշը հնարավոր է հասնել մինչև 70-80%-ի, այն նպատակը, որ աշխատավարձ ես ստանում, հաջորդ ամիս գնում ես կենսաթոշակառու ես դառնում, այդ անկումը եկամտի շատ կտրուկ չլինի, հնարավորն է սահուն լինի, այս ռեֆորմի նպատակը դա է, ու որպեսի դրան հնարավոր լինի հասնել, պետքա որ անձը իր համախառն եկամտի առնվազն 10%-ը կուտակի։ Եթե 10-ից ցածր է, մենք այդ նպատակին չենք հասնում։
Իսկ ինֆլացիայի գնաճի դեմ պայքարու ինչ գործիքներ կան, որովհետև մեր երկիրը դες բավականին անկախատեսել է այդ առումով, դոլարը դες մի քանի օրում 20% արժե զրկվեց, հա, մենք եթե հետ գնանք 14 թվական, դες սուպերմարկետ գնալը երևի մի 30,000 դրամ էր, հիմա դες ինչ որ 50 պլյուս արդեն, այդ դրա դեմ ռեալ ինչպես կարող ենք ողջամիտի սահմաններում պայքարել։ Ֆոնդերի եկամտաբերությունը, եթե նայենք, իրանք շուրջ 2 անգամ գերազանցում են կուտակային գնաճը, այս վերջի 10 տարիների, բայց դրա համար կան գործիքներ։ Օրինակ գնաճի համար բավականին լավ են դրսևորում իրենց բաժնի տոմսերը, եթե գնաճը չափավոր է, իսկ եթե գնաճը շատ ավելի բարձր է, բոլոր ակտիվները բացասական են արձագանքում, բայց դա հնարավորություն է, ոնց որ այն ակտիվները, որոնք մենք համարում ենք, որ թերագնահատված են, մեր ներդումներ ավելացնենք, ինչև 22 թվականին արեցինք։ Այնքան տարբեր էլի ակտիվ քաղաքականության միջոցով ներդրում էին, որոշում ենք, թե որ ակտիվները ավելի աճի հնարավորություն ունեն, որոնք ոչ, բացի այդ կան գործիքներ, որոնց գնի մեջ ներառված է գնաճը, այսինքն գնաճ պլյուս եկամտաբերություն է ստանում, օրինակ կա Treasury ամերիկյան կառավարությունի պարտատոմսեր, որոնց կինը հենց որոնց հիմքում ունեն գնաճը, այսինքն գնաճը ինչքան բարձր է, այնքան եկամտաբերությունը բարձր է, այսինքն նման գործիքներ կան, որոնք մեզ ավելի ապահովություն են տալիս նման շոկային իրավիճակներում։ Այս պոդքասթը մենք նկարում ենք Spin Ideas Agency-ում, որտեղ յուրաքանչյուրի գաղափարը կարող է դառնալ հենց իր պոդքասթը։ Ամեն ինչ շատ հեշտ է, գալիս է գաղափարով, լինի դա պոդքասթ թե հաղորդում, մեր ստուդիայում նկարվում է, մոնտաժվում է, տեղադրվում է YouTube-ում, մի խոսքով ողջ գործը, պատկլուչ հաղորդումը նկարում, սարքում տալիս ենք ձեզ։ Spin Ideas Agency. Եթե ուզում ես ունենալ քո սեփական ոդկասթը, բլոգը, հաղորդումը YouTube-ում, բայց չունես թիմ, ստուդիա, տեսախցիկ, լույս, չգիտես մոնտաժ, բայց ունես թույն միտք ու ստեղծագործելու ցանկություն, արի Spin Ideas Agency, որտեղ մեր մարքեթոլոգների, պրոդյուսերների եւ կրեատիվ թիմի հետ միասին քո հում գաղափարը կդարձնենք լիարժեք նախագիծ։ Այնուհետև քո հաղորդումը կնկարահանվի, կմոնտաժվի, կարվի post-production ու տեղ կմիանա մեր YouTube Ninja-ների թիմը, որը տիրապետում է YouTube-ում հաղորդումները առաջ խաղացնելու բոլոր հնարքներին եւ տեսակներին։ Ու ես չեմ սիրում, որ ես նկարում եմ։ Այ այսպիսի ամբողջական շղթա սկսնակ եւ փորձառու YouTuber-ների համար, որտեղ քեզ պետք է միայն գալ, նկարվել և պատրաստվել հաջորդին։ Դե ինչ, կհանդիպենք Spin Ideas Agency-ում, որտեղ հենց դու կարող ես դառնալ հաջորդ սիրված բլոգերը։ Սա բավական էլ բարդ և դժվար հասկանալի է հասարակ թոշակ ստացողի համար կամ հարկ վճարողի։ Օրինակ ես եթե լինեի շատ հասարակ մարդ, ոնց կարողանայի ազդել ինչ-որ ձևով այս պրոցեսների վրա, կամ մտնել, տեսնել ինչպես է կառավարում, որտեղ է ներդրումներ անում։ Օրինակ ես ենթադրենք վեգան մարդ եմ եւ չեմ ուզում, որ իմ գումարները ներդրվեն Մակդոնալդսում կամ այլ մի արտադրող ընկերություններում, եւ կուզնամ տենց դեպի տենց վեգանական ընկերություններ գնալ բաժատամսերի այդ գնումները, ինչ ազդելու կամ հետեւելու գործիքներ ունեմ, կայք հավելված կամ կարամ 2 տարի ռիսկային գոտում լինեմ, փաթեթում լինեմ, հետո անցնեմ կոնսերվատիվ։ Անձի ընտրությունը կոնկրետ ֆոնդերի համանախապակում է միայն ֆոնդեր ընտրելով, այնինքն յուրաքանչյուր կառավարիչ առաջարկում է 3 ֆոնդ, միջին, ցածր եւ բարձր ռիսկային, ինչի մասին խոսեցինք, բացի այդ ամբողջ ինֆորմացիան բավականին թափանցիկ հասանելի է կառավարիչների վեբկայքերում, նույնիսկ գործիկ առ գործիկ իրացումներով, այո, որտեղ ներդրված է, որ աշխարհամասերում, որ արժույթներում, այդ ամբողջ ինֆորմացիան ինտերակտիվ գրաֆիկների տեսքով, որ ավելի հաճելի լինի մեր մասնակիցներին։ Հնչեցեք կայքը։ Ամունձի գիծ ագվա.am։ Հենց այնտեղ ունենք։ Այդտեղ կա նաև կալկուլյատոր, մեր մասնակիցները կարող են վարժություններ անել, հասկանալ իրենց։ Շատ լավ է։ Որպեսզի հասկանան իրենց ապակա կոնսատոշակը մոտավորապես ինչքան կկազմի։ Սպաս էս էլ 37 թվ։ Այո, այդ հաշվարկները հետաքրքիր է տարբեր վարժություններ անել, հասկանալ ինչքան կլինի օրինակ մեր կենսատոշակը։ Ֆոնդերը փոխելը ցանկացած ժամանակ անցը կարող է իրականացնել։ Այնինքն տվյալ կառավարչի ֆոնդերի մեջ։ Այո, ես երևի ես դրոշկաստից հետո մտնեմ անեմ։
ինձ հետ է շատես մի տարի, մենք էքսպերիմենտ անենք, ռիսկ։ Այդ գորում ինչ որ մի պահի դուք հնարավորություն եք ունենալ որ բոլոր ֆոնդերում էլ որոշակի գումար։ Կարևորը որ նայա որ ձեր տվյալ ամսվա հատկացումը միայն մեկ ֆոնդի կարա գնա, բայց դուք կարաք որոշեք հաջորդ ամսվանը կամ հաջորդ տարվանը թող գնա մեկ այլ ֆոնդի, ինչու ոչ, ավելի ցածր, միջին ռիսկային եւ նման կերպ դիվերսիֆիկացնել նաեւ ըստ ռիսկանության աստիճանի։ Okay, այս պայմանությամբ ամենաշատը որտեղ են ներդրումները, քանի դեռ չեմ հասել ստուգել կայքում, դուք ասեք։ Ամերիկա, Եվրոպա, Ասիա, Աֆրիկա։ Եթե Հայաստանը մի կողմ դնենք, որտեղ առնվազն 60%-ը պետք է լինի դրամով, դա օրենքի պահանջ է։ Հա։ Հայաստանի զատ ամենամեծ կշիռը ներդրումների Հյուսային Ամերիկայում է։ Ինչի՞ Հյուսային Ամերիկայում, որտեղ կապիտալի շուկաների 40-50%-ը կենտրոնացված է։ Նորմալ է։ Եվ գործիքների բազմազանության մասին։ Ձեր 10-ամյակն է հեսա բան չմնաց, ամունդին 10 տարի է արդեն գործում է, ինչ ձեռբերումներ կան եւ ինչ եք պլանավորում երկրորդ տասնամյակի համար։ Կարևոր ձեռբերումներ ունենք, նախ եթե խոսենք բուն ներդումների առումով, պորտֆելը բավականին լավ դիվերսիֆիկացված է, ունենք նոր գործիքներ, որ առաջին անգամ են Հայաստանում, առաջին անգամ են կենսաթոշակային ֆոնդերի համար, առաջին անգամ, ինչպես նշեցի, անցյալ տարի մենք ձեռքերեցինք Team Telecom ինքնավարության բաժնի տոմսեր, դառնալով ուղակի ներդրող։ Ու ոնց որ մի քանիսը ուզում են տենց գնան այդ IPO-ին, հա, ես անդադրում եմ, բայց շուկան տեսնում ենք, որ բավականին ակտիվանում է, ունենք պարտատոմսեր արդեն ոչ ֆինանսական հատվածից, եթե 60%-ի մի մասը հիմնականում բանկային ավանդներ, բանկերի կողմից թողարկած պարտատոմսեր էր, հիմա մենք տեսնում ենք, որ ոչ ֆինանսական հատվածի ընկերություններ շատ մոտիվացված են, որպեսզի պարտատոմսեր թողարկեն։ Եթե նախկինում մենք ամսական 1 հոգու հանդիպեինք, թե ոչ, ով ցանկություն ուներ պարտատոմս թողարկելու, այսօր մենք շաբաթական 2-3 կազմակերպության հետ ոչ ֆինանսական ոլորտի, օրինակ 3 հերթական հանդիպումներ։ Ինչ հապետ դրա համար, օրինակ մենք մարքեթինգային գործակալություն ենք, կարանք պարտատոմս թողարկեն։ Կարանք պարտատոմս թողարկեք, իհարկե, դա եթե ունեք ինչ-որ ծրագիր, որը պետք է ֆինանսավորեք, ունեք արդեն պատմություն մի քանի տարվա, որը ներդրողին հնարավորություն կտա վերլուծել ռիսկերը ճիշտ գնահատել, այլ ձեզ պետք է մոտենալ մասնագիտացված կառույցների, որոնք ոչ միայն տեղաբաշխողներ, դրանք բանկեր եւ ոչ բանկ կազմակերպություններն Հայաստանում բավականաչափ ունենք եւ իրենք արդեն ձեր համար կպատրաստեն պրեզենտացիա ելնելով ձեր ֆինանսական ցուցանիշներից, ձեր կարիքներից եւ դրանով պետք է սկսեն իրենք հանդիպել տարբեր հնարավոր ներդրողների հետ, որպեսզի ախորժակը հասկանան շուկայի մասն ներդրողների, թե ինչքան է շուկան պատրաստ կլանելու ձեր պարտատոմսերը եւ ինչ եկամտաբերությամբ։ Եվ վերջում գալիս են ձեզ մոտ, ասում են Նարեկ ջան, Սարգի ջան, հա, կամ մի արա, կամ գիտես որ դու անես, շուկան այսքան պատրաստ է կլանելու այս եկամտաբերությամբ։ Եվ դուք դա համադրում եք ձեր այլ աղբյուրների հետ ֆինանսավորման եւ հասկանում եք, որնա ձեզ ավելի նպատակահարմար է գնալ կապիտալի շուկա, թե գնալ բանկային վարկ վերցնել ավանդական, թե սեփական միջոցներ ներդնել, ինքն էս ընտրությունը արդեն վերջնական որոշումը բնականաբար դուք եք կայացնում։ Okay, շատ խելացի հարց եմ հիմա տալու, խնդրեմ չզարմանաք։ Ասացիք, որ 60%-ից ավել Հայաստանը պետք է, թե դրամով պետք է ներդրվի, օրենքի պահանջն է, այսինքն դա բավական լուրջ խթան է Հայաստան ներդրումներ անելու, արդյոք այդքան բաժնե տոմս կա Հայաստանում, ասենք մի քիչ Team Telecom-ը կարելի է վերցնել, մի քիչ ՊՂՆ-ում, մի քիչ պետական պարտատոմս, ինքը հերիքում է տեղի ֆինանսական գործիքները, եւ թե գուցե դա նաեւ խթան է, ասենք որ մենք մեր մարքեթինգային պարտատոմսերը թողարկենք, արդեն դուք ստիպված կլինեք առնել, որովհետև դե քչություն է անում, քչություն չի անում տեղի դերը։ Ճիշտ ասած, ստիպվածով չենք առաջնորդվում, եթե ինքը չի բխում ֆոնդի շահերից, որևէ կերպ այդտեղ բնականաբար ներդրում չեն կարող անել։ Նա ծրում ասեք, խելացի հարցը չէ։ Շատ խելացի հարցը, շատ կարևոր հարցեր, այո։ Դե մեծ մասը այդ 60%-ի պետական պարտատոմսերում այսօր։ Հիմա մեր խնդիրը նաև պետական պարտատոմսը ֆինանսական հատված։ Եվ միայն 5%-ն է, ընդհանուր ակտիվների, եթե նայենք, 5%-ն է, որ
ոչ ֆինանսական հատվածի Հայաստանում ընկերությունների մեջ է։ Հիմա մեր խնդիրը այս 5%-ը ավելի մեծացնել, ու այն ընկերությունները, որ այսօր, որ նշեցի, ամեն շաբաթ 1-2 ընկերության հետ հանդիպում ենք, որոնք պոտենցիալ թողարկող են, հետաքրքրված են պարտատոմսեր, բաժնետոմսեր թողարկելով, սա նաև այս երկար աշխատանքի արդյունք է, այնքան այս տարիների աշխատանքը, նաև այդ պահանջարկը, որ շատ մեծ կա գործիքների նկատմամբ, նաև բերում է առաջարկի, տվյալ դեպքում ընկերությունները տեսնում են, որ ինչու միայն բանկային վարկ, եթե կարելի նաև դիտարկել պարտատոմսեր, որի դեպքում օրինակ գրավ չի պահանջվում, ոնց որ բանկերը հաճախ, գիտեք, գրավ են պահանջում վարկ տրամադրելու համար, իսկ այս դեպքում գրավի պահանջ չկա, բայց բնականաբար ներդրողը պետք է վստահ լինի, որ այդ ընկերությունը կայուն է, առնվազն պարտատոմսերի կյանքի ընթացքում եւ ի վիճակի է մարել պարտատոմսը եւ տոկոսագումարները միասին։ Եթե փորձենք, ոնց որ կենսաթոշակայինը, հա, բոլորից արդեն կյանքի մի մասն է, բայց քանի որ հնարավորություն ունենք ֆոնդերի կառավարչի հետ խոսել, ինչ խորհուրդ կտաք երիտասարդներին, միջին տարիքի մարդկանց, ովքեր ունեն ինչ-որ կուտակած գումար, ինչպես ճիշտ տնորինեն, հա, որովհետև դե բանկում ավանդը հասկացանք, բայց ինքը թե ծավալի է, էլի բոլորը դա մտածում։ Ինչ անենք, ինչ անենք, մի քիչ այդ փողը խաղացնենք։ Ու շարունակությունը, եթե ինչ-որ մեկը ունի փող, բայց կես տարով, որն է ամենաօպտիմալ ձևը, կես տարով ներդրում անել, որը ավելի երկարաժամկետ։ Տեսեք, բանկային ավանդն էլ է պրոդուկտ կարճաժամկետ ներդրումների համար, օրինակ ինչպես նշեցի, կես տարվա համար 3.5% է լինի։ Դե հա, եթե արտաժյութով եք նայում, հա, բայց եթե դրամով լինի 9-10% տարեկան, մի տարում, հա, 6 ամիսը դրա կեսը, բայց եթե 6 ամիս հետո գումարը քեզ պետք է, այնքան դու վստահ ես, որ այդ 6.5%-ը կստանաս, գնալ այնս գործիքների մեջ դնել, որոնք ավելի տատանողական են, օրինակ Apple-ի իշքան էլ, որ ինքը վստահ էլ է, բայց մենք չգիտենք, օրինակ կրիպտոն, հա, մենք չգիտենք 6 ամիս հետո ինքը ինչ կլինի, եւ եթե 6 ամիս հետո մեզ այդ բանի դուրովի տոնը ոնց ընկավ, էլի ոչ ոք չէր կանխատեսի, կեսով ընկավ մի օրում։ Մի վարքան ակնհայտ հարց, իսկ կրիպտոյի մեջ ներդրում ունեք։ Կրիպտոյի մեջ կենսաթոշական ֆոնդերը չունեն, հա, հա, չունեն։ Դե քանի պատճառներ կա, կարող ենք խոսել դրա մասին կամ ոչ, բայց եթե հետ գանք այդ հարցին, եթե կարճաժամկետ է եւ անձը 6 ամիս հետո պլանավորել է, որ պետք է ուսման վարձ տա, պետք է ինչ-որ կարևոր ծախս ասանի, դրա համար ինքը պետք է ընտրի ավելի ապահով գործիք։ Օրինակ ավանդը, որ եկամտաբերության առումով ավելի հստակ է։ Սերգեյ, եթե դուք 14 թվին ընտրեք, որ Bitcoin-ի մեջ եք անելու, ձեր կառավարող այդ 1.3 միլիարդը հիմա անելու է դից մի 50 միլիարդ։ Բայց ինչ որ պահ կար Bitcoin-ը լավ ընկավ ու հագին մարդ մարդպես։ Երբ որ 50 զանգողը, քանի 50,000 զանգող, մեկ անգամ եթե ելնել ու ընկներ, մոտավորապես 5 անգամ շատ էր ելնելու։ Երբ որ իրադարձությունները արդեն տեղի են ունենում, մի քիչ ավելի հեշտ է հետ հայացնել, բայց իրականում ինքը բավականին բարդ ոլորտ է, իսկ ընդհանրապես ներդրումների ձեր հարցը։ Բայց ծածկ ենք մեր թոշից, անհամբեր սպասելու ենք 65 տարեկան դառնանք, երբ մարդը մեր հյուրը ավելացնենք։ Ջահելները ուր ներդնեն։ Հիմա եթե գանք երիտասարդները, թե որտեղ ներդնեն, դե ունեն պարտադիր կենսաթոշակը, որ իրենց կենսաթոշակով կապահովի, ի լրումն այստեղ հնարավոր պետք է դիվերսիֆիկացնել, այնինքն պետք է մի մասը դնել օրինակ ավանդում, եթե իրենց կարճաժամկետ ինչ-որ նպատակի համար է, մի մասը ինչ-որ պարբերականությամբ օրինակ կուտակել, ինչ-որ այսօր կան ընկերությունները, որոնք ապահով տալիս են այդ հնարավորությունը ներդրում կատարելու տարբեր ֆինանսական շուկաներում կանոնավոր կերպով, այստեղ կարևորը երկարաժամկետ եւ կանոնավոր վարկագից ունենալն է, այսինքն սովորաբար կան վարկագծային որոշակի խնդիրներ, երբ որ ֆիզիկական անձանց մոտ հաճախ ի հայտ է գալիս, օրինակ, երբ որ մի հատ արժեթղթի մեջ, Apple-ի մեջ օրինակ դրել են, տեսնում են Apple-ը 5% բարձացավ, վրաս վաճառում դուրս են գալիս, բայց այնինչ եթե չվաճառեն, միգուցե կրկնապատկվեր 1 տարի հետո կամ 2 տարի հետո։ Նույն հակառակ երևույթը նաև, երբ որ Apple-ի ակցիան օրինակ մի քիչ ընկնում է, վրաս վաճառում են, ընկնելու դեպքում պահում են սովորաբար։ Ու եթե ընկերությունները, որոնց գնի շատ կարան գնի, եթե Apple-ը մի կողմ թողենք, օրինակ կարասնանկության գնա, իրանք այնպես միջև վեր սենց գնում են այն հույսով, որ իրանց ներդումը կվերականգնվի, որը հաճախ տեղի չի ունենում։ Սա վարկագծային որոշակի երևույթներ են, որ ֆիզիկական անձ ներդրողները
սովորաբար ունենում են։ Դրա համար է կարևոր, որպեսզի ներդրումները կատարվի պրոֆեսիոնալ ընկերությունների միջոցով եւ ունենա դիսցիպլինա։ Այնքան որոշի, որ աշխատավարձից ամեն ամիս, չգիտեմ, այսքան գումար ես հատկացնում եմ, ինչ էլ լինի գինը, բարձր կլինի, ցածր կլինի, 50,000 դրամ հատկացնում եմ այստեղ ներդրում կատարելու։ Հա։ Ինքը նման ձևով միջինացվում է մեր ընդհանուր ձեռքբերումը եւ բավականին հետաքրքիր ինքը ներդրողի համար։ Ֆիզանս ներդրող համար բավականին հետաքրքիր ներդրման տեսական եղանակա, ավելի ճիշտ։ Okay։ Խորհուրդ, որը ինքներդ ձեզ կտայք այդ, ասես չգիտեմ, 25 տարեկանում ինչ անել այդ ֆինանսների կառավարման առումով։ Դե կուտակայինի մասով անձը պարտավորված է միանալ եւ ինչքան շուտ միանա, այնքան ավելի շատ ինքը կենսաթոշակ կունենա։ Օրինակ անձը, եթե իր արժեվ ունի 40 տարի ու 1000 դրամ կուտակում է կենսաթոշակային ֆոնդում, եթե հաշվի առնենք այս վերջի 10 տարվա եկամտաբերության պատմությունը, 1000 դրամը դառնում է 25,000 դրամ։ Միայն 1000 դրամի մասն եմ խոսում 40 տարի անց։ Այնքան էֆեկտը հատկապես վերջի տարիների էքսպոնենցիալ աճում է ու շատ մեծ էֆեկտ ունի։ Դրա համար կարևոր է, որ հնարավորինս շուտ միանալ համակարգին։ Նույնը վերաբերվում է նաև այլ ներդրումներին։ Այնքան ես խորհուրդ կտամ, որ անձինք, ովքեր ունեն լրացուցիչ միջոցներ, դիվերսիֆիկացնեն, մի մասը դնեն ոչ իրացվելի ակտիվներում, մի մասը դնեն նման գործիքներում ավելի երկարաժամկետ, մի մասը բանկային ավաններում։ Ամեն դեպքում սա որոշումը գալիս է 3 կոմպոնենտների համադրությունից։ Առաջինը, թե մենք ինչքանով ենք ռիսկին հակված, այնքան էմոցիոնալ առումով մենք ինչպես ենք ռիսկին վերաբերվում։ Եթե տատանողականություն ենք տնում, վրաս խառնվում ենք իրար, ուրեմն մերը ավելի ոչ ռիսկային ներդումներն է։ Երկրորդ կոմպոնենտը, ինչքանով մենք մեզ կարող ենք ֆինանսապես թույլ տալ։ Օրինակ, եթե այդ գումարը մեզ պետք է 1 տարի հետո ուսման վարձ վճարելու համար, բնականաբար մենք դա չպիտի ռիսկի ենթարկենք, պետք է ընտրենք ավելի խնայողաբար ներդրումներ։ Եվ երրորդը ներդրումային հորիզոնն է, մենք ինչքան կարանք սպասենք։ Օրինակ, այս գումարը ինձ պետք է 10 տարի հետո հիփոթեքի համար, օրինակ։ Այն ես 3-ի համադրությունից մենք կարող ենք որոշել, յուրաքանչյուր ֆիզիկական անձ կարա որոշի, թե իր համար որ տեսակի ներդրումն է ավելի նպատակահարմար։ Ինչպես սա էմոցիոնալ առումով ռիսկին վերաբերվում, ինչքանով իրանք կարա թույլ տա ռիսկի գնալու, դա օբյեկտիվ օրեն արդեն, առաջինը սուբյեկտիվ, սա օբյեկտիվ օրեն, եւ երկրորդը ինչ ժամանակահատվածի համար։ Ինչքան ժամանակահատվածը երկար է, ինչքան մարդը երկար կարա սպասի, բնականաբար ինքը իրան կարա թույլ տա ավելի երկար սպասելու եւ ավելի ռիսկային գործիքներ ընտրելու, որտեղ ռիսկային գործիքները ճիշտ տատանողական են, բայց ժամանակի մեջ իրանց գինը աճում է։ Մերսի շատ, կարծում եմ շատ կրթական էր, շնորհակալություն ժամանակի համար, որ հատկացրեցիք, այցելեցիք մեզ, բաժանորդագրվեք, այսպես կարևոր խորհուրդներ ենք մենք փորձում հնչեցնել դուրս քաստում, սեղմեք այդ կոճակը, լայքեք եւ մնացեք մեզ հետ։